çilin ya çakam bik. Et çakam bik amen orkan magma. Laboratoriya. Laboratoriya gma. Ama fiksik nerim çaka kapakek. Asma lav. Ha pakuma. Pakuma pakve. Pakfuma. Ու ինքն ամպի կալինում, ու հեջ հետը ավարտվեց, երեկ հատ խանձոր, մեկ նատայն, մեկ ընդասատուն էլին, մեկ ռիմայն, մեկ վարկո մորքուրին, մեկ նիկոպապին, մեկ մամայն, ու ինձ, ու Միլենայն, բոլորին։